Facebook-յան Ասուլիսի մեր հաջորդ հյուրը, ու մոգ տատերերը կրկին գրել էին ամենաշատ հարցերը, ՀՀԿ գործադիր մարմնի անդամ ազգային ժողովի նախկին նախագահ, այժմ արդեն պատգամավոր Սամվել Նիկոյանն է։ Շիրակի մարզի Սառնախ-Բյուր գյուղում, որտեղ ձմեռը խստաշունչ է և ձյունն առատ, մանկության տարիներին զրուցակիցս դիմավորել է իր ամենահրաշալի ամանորները։ Հենց ասում են նոր տարի, ես մեխանիկորեն հիշում եմ առատ ձյունը, մանավանդ որ փոքր ենք եղել, ձյունը ենթադրեն 40-50 կես մետր ձյունը կամ ավելին, թվում էր ավելի բարձր այ Այն, որ ամանորն ընտանեկան տոն է, Նիկոյանի համար անփոփոխ փաստ է։ Հենց այդ տոնական օրերին են ծնվել զրուցակցիս ծնողները։ Նաև դա է պատճառը, որ յուրաքանչյուր տարի կնոջ, որդու և աղջիկների հետ նա ամանորը նշում է հայրական օջախում։ Որովհետև նոր տարին ինչ մի տարել ես ծերան, մի տարել ես փոխվում, ինչ դրան ինչ կա տոնելու կամ ուրախանալու, բայց կամ ինչ որ մի վարկյանը փոխվում է դրանից, ինչն է փոխվում, բայց դա տոն է, որտեղ հավաքվում են բոլորը ընտանիքի անդամները, դա տոն է, որ անպայման լինում է ծնողների հետ։ Երկար տարիներ ես ունեի իմ ընտանիքը Երևանում և այն ժամանակ ծնողներս կային, միանշանակ ես ծնողներիս հետ էի նշում, մասնավորապես հունվարի 1-ին իմ լուսօգի հայրիկի ծննդյան օրն էր և ծննդյան օրը պետք է լինեիր այնտեղ միասին և հունվարի 5-ին մայրիկիս ծննդյան օրն էր, այնպես ստացվում էր, որ բոլոր տոները միասին էինք լինում և դա գիտեք մարդու համար ամեն մարդ ունի իր երջանկության պատկերացումների հուշերը և դա ինձ համար մնացել է որպես հիշողություն, որ հունվարի 1-ից մինչև 6-ը ինձ համար այդ տոներ էին, անտատոներ էին։ Ամանորին պարտավորված այցելությունները զրուցակցից կարծիքով ամենաանհարմար սովորույթն է, բայց խոստովանում է, որ ինքն էլ հաճախ պարտավորված այցելություններ է ունեցել։ Իրեն նույնպես հյուրեն եկել ինչ-ինչ պատճառներից դրդված, Նիկոյանի բնորոշմամբ ամեն ինչ հակասական է, անգամ հենց կյանքն է այդպիսի։ Հակասական է մարդու կյանքը, երբ ազգային ժողովի նախագահին ամենվարկյան ուղեկցում են կա հատուկ մեքենաներ, թիկնապահներ և այլ և այլ, բայց դու ինքդ հետել ես քոնդանիկով գնացել ես, կարելի ասել մի վայր, որտեղ շրջապատում ոչ մեկը չկա։ Այդ վայրը Գեղարքունիքի մարզի Շորժագյուղն է, որտեղ անցյալ տարի ընտանիքի հետ Նիկոյանը դիմավորել է ամանորը։ Շատ անհարմար պայմաններում, պատկերացրեք, շրջապատում մի 100-200 մետր այսպես շարավով որևից է մեկը չկար, չջեռուցված, հոսանքով փորձեց ինչ որ ջերմացնել, պատկերացրեք, մենք անցկացրեցինք մեր լավագույն նոր տարիներից մեկը, ազատ, մաքուրոտ, հանգիստ, որ կարողանում ես հելնել դրսում, ձեների մեջ վազել, հա, քայլել, հանգստանալ, պարտավորված չես զգում քեզ հյուրեր դիմավորելու և հյուր գնալու և այլ, ազատ։ Իսկ ահա սիրած ճաշատեսակը տոլման է, ինչի բացակայությունը տոնական սեղանին երբեք չի հանդուրժի։ Պամիդորով, բադրջանով, բիբարով, որ սարքն ամառել, ամեն ինչը սկսում է և վերջանում է դրանով։ Տոլմայից բացի։ Չկա հիմա համար մնացած եմ եւ նույնը։ Այսօրվա ժամանակակից եւ իմ մանկության տոնածառերը էականորեն տարբերվում են միմյանցից, նշում է զրուցակիցս ու հավելում, որ փոքր տարիքում ինքնանձամբ էր թղթե խաղալիքներ պատրաստում։ Մանկության տոնածառը խաղալիքները իհարկե ճոխ չէին եւ շատ խաղալիքներ մենք ինքներս էինք պատրաստում բամբակով, թղթից, գունավոր թղթերից եւ այլ եւ այլ։ Եվ դա բավականին հետաքրքիր էր եւ այդ տոնածառի հոտը շատ հաճելի եւ տպավորիչ է։ Բնական տոնածառի կողմնակիցն է, որը մոտը տարածվի դա։ Ոչ, ոչ, բացարձակապես ոչ, որովհետեւ դա մի կտրված ծառ է։ Հա, որովհետեւ դա մի կտրված ծառ է, իհարկե լավ կլինի, որ բնական լինի, բայց ես մտածում եմ հազարավոր կամ տասնյակ հազարավոր ծառեր են կտրվում, որը մի քանի օրից հետո դրանք շպրտվելու են, դա ահավոր բան է, պետք է ամեն ինչ անել, որ ծառեր չկտրի։ Քաղաքական առումով ամենաանհաջող տարի Նիկոյանի համար սկսվել է 2008 թվականից, դա բոլորիս համար էր անհաջող տարի, հավելեց նա ու շարունակեց, որ մարտի 1-ի հանձնաժողովի նախագահ լինելն ամենածանր գործն է եղել իր կյանքում։ Հենց այդ օրերին տանը թե դրսում օրերն անցնում էին շատ լարված։ Մի կողմից միջազգային ընդդիմության ճնշում, միջազգային հանրության կողմից թերավատություն և ճնշում և պատկերացեք և այն ժամանակ եմ ասել անբարյացակամ և ինչու չէ նաև անվստահելի վերաբերմունք նաև իշխանության կողմից։ Եթե դուք հիշեք այդ օրերին, երբ ես կարդում էի ոստիկանության պատասխանները, ինչ պատասխան են ինձ տվել,
ապա դու գզգակ թե ինչպիսի իրավիճակի մեջ ես հայտնվել եւ բոլորը ինձ մեղադրում էին մեր իշխանության մեջ մարդիկ այն ուղիղ ինձ ասում են որ դուք անմիջապես անում եք իշխան ընդդիմության դուրը գալու համար ընդդիմությունները ասում են որ դուք իշխանության դրածոն եք անում եք այն ինչ իշխանությունն ասում մի խոսքով այդ ահա որ այդ իրավիճակներ եւ աստված ինձ այդ ժամանակ տվեց մի բան համբերություն Հաշվի առնելով այն փաստը, որ Սամվել Նիկոյանը ազգային ժողովի նախագահից դարձավ պատգամավոր, հետաքրքրվեցինք։ 2012-ը նեղ սրտած չէք ճանապարհում։ Բացարձակապես։ Բացարձակապես։ Իսկ ինչ եք ուզում։ Պետք է ունենալ ներքին փիլիսոփայություն, որը քեզ կտա հնարավորություն հանգիստ ապրել քո ներքին աշխարհի հետ եւ արտաքին աշխարհի հետ հանգիստ կարողանալ ապրել։ Ազգային ժողովի պատգամավորն ունի երկու դուստր եւ մեկ տղա։ Տղան մասամբ հոր հետքերով է գնում։ Հանրապետական կուսակցության անդամ է, զբաղվում է քաղաքականությամբ, բայց այժմ սովորում է արտերկրում։ Աղջիկներից մեկն էլ սովորում է Մայրբուհում, ապագա հոգեբան է, ստանում է անվանական թոշակ, չնայած ընտրած մասնագիտություններին, աղջիկներից մեկը երգում է, մյուսը հարվածային գործիքներ նվագում։ Եվ ճիշտ ասած, իմ մտածումները այլ են։ Ես չեմ ուզում, որ իմ աղջիկը դառնա երգչուհի, որովհետեւ ես գենետիկ ես չեմ պատկերացնում, որտեղից նրան այդ տաղանդը։ Ես նրան նման բան չեմ տվել։ Միգուցե չափից ավելի պահպանողական եմ, միգուցե։ Իսկ հա տղայի հետ այլ հույսեր է կապում։ Ցանկանում է, որ 2013-ն իր ընտանիքի համար լինի հաճելի փոփոխությունների տարի։ Ժամանակն է, որ այո, իհարկե, որ ես ունենամ թոր։ Եվ նույնիսկ տղայիս ասում է, որ այ եթե ես թոր ունեմ, դու եւ քո կինը խնդիրներ չեք ունենա, ես կպահեմ եւ այլ եւ այլ։ Իհարկե կուզենամ, որ տղաս ամուսնանա, կուզենա, որ թոր ունենամ, պարզ է, որ իմ երեխաները արդեն երիտասարդներ են, ցանկություններ ունեն, իղձեր ունեն, ձգտումներ ունեն, իհարկե ես կուզենամ, որ սերունդների այդ տարբերությունը, հա, յուրաքանչյուր սերունդների միջև միշտ կա սերունդների հակասության եւ պայքարի այդ խնդիրը կա, եւ այս նոր սերունդը, որը Facebook-ային սերունդ, ես կասեի, սոցցանցերում ծնված մեծացած սերունդ։ Եվ մեր սերունդի մեջ այդ հակասությունների լուծումը եւ բոլորում այդ եմ ուզում դա այնպես լինի, իոկուտ լինի ընտանիքի, ընտանիքի ջերմության, ազգային արժեքների պահպանման եւ այլ եւ այլ։